Իրանի շուրջ օղակը սեղմվում է, թե հակառակը պատերազմն ընդլայնում։ Նայած ինչպես մոտենալ այս հարցին, հա, այսինքն տարբեր մարդկանց մոտ, տարբեր վերլուծաբանների մոտ տարբեր գնահատականներ կան, որոնք պայմանավորված են բնականաբար եւ այն դիրքորոշմամբ, որը նրանք ունեն ամերիկա-իսրայելական կամ իսրայելա-ամերիկյան տանդեմի նկատմամբ, կամ դրանից թե ինչպես են նրանք վերաբերում Իրանին, բայց հետաքրքիր կարելի է նկատել, օրինակի համար պարզ է, որ ամերիկա-իսրայելական տանդեմը, որը 17-րդ օրը ռմբակոծում է Իրանը, մեկ կողմից դիմելով ենթադրենք իր դաշնակիցներին ՆԱՏՕ-ի շրջանակներում, Օրմուզի հարցում չի ստացել այն օժանդակությունը, որը նրանք ուզում էին, եւ Թրամփը դրանից հետո միանգամից հայտարարեց, որ օքեյ, մեզ պետք չի ձեր օգնությունը, մենք կարող ենք այս հարցին անդրադառնանք ինքնուրույն։ Այն ինչ որ եվրոպացիներն էլ հիշեցրեցին ուկրաինական кейսը։ Եվրոպացիները ասում են, որ մենք ունենք մեր դաշտը ռազմաճակատը, դուք ունեք ձեր ռազմաճակատը։ Օժանդակությունը, որ ամերիկացիները գուցե ակնկալում էին ծոցի երկրներից, էլի այն աստիճանին չէին ստանում եւ մյուս կողմից նույն Իրանը, երբ որ ակնկալում էր համապատասխան օժանդակությունը Համաս, Հեզբոլլահ, Խուսիտներից, էլի այս օժանդակությունը մինիմալիզացված է։ Պարզ է, որ Հեզբոլլահը արդեն հին Հեզբոլլահն չի, Համասը ընդհանրապես Գազայում շատ բարդ իրավիճակի մեջ է գտնվում, Խուսիտները առայժմ միայն խոսքերով են բարոյական օժանդակություն են ցուցաբերում, այսինքն ըստ էության խոսքը գնում է այն ուժերի ներգրավվածության մասին, որոնք միանգամից այդ բաց մասը, ասենք այդպես, հա, այսինքն դուք հիշում եք այն հայտնի ինտերվյու, երբ որ Իրանի ներկայացուցիչը հարցվում էր, արդյոք ինքը ստանում է, երկիրը ստանում է օժանդակությունը Չինաստանից եւ Ռուսաստանից, պատասխանը եղել է այո, մենք միշտ ստանում ենք օժանդակությունը իրանցից, այսինքն տվյալ պարագայում պարզ է, որ կա այս արճակատումը եւ տվյալ պարագայում, եթե ռուս-ուկրաինական ֆորմալ կոնտեքստի մեջ արճակատումը դա ռազմաճակատն է, որտեղ տեղի ունենում իրադարձությունները, դա Ուկրաինան է, բայց ընդհանուր առմամբ կոնֆլիկտը Ռուսաստանը եւ հավաքական չինեց, հավաքական արևմուտքել արդեն մեկ միասնական հասկացությունը չի, նույնը Իրանը-ամերիկյան, իսրայելական այս արճակատումը դա երևի ոչ միայն Իրանը տանդեմային արճակատումն է, բայց բոլոր դեպքերում մակերեսի վրա մենք տեսնում ենք, որ հիմնական ուժերը, որոնք այստեղ բախվում են ֆիզիկապես, դա արճակատումն է իսրայելա-ամերիկյան տանդեմի եւ Իրանի միջեւ։ Ով կմտածեր, որ Հորմուզի նեղուցը կդառնա գլխավոր խաղաքարտը Իրանի։ Եթե կարողանա պահել դուք հիշում եք, որ երեկվա վիճակով մի քանի նավերը կարողացել են անցնել այնտեղ եւ Իրանը հայտարարում է, որ խնդիրը կա ամերիկյան նավերի համար, մնացածները չինական այնտեղ ունի կարտ բլանշը բնականաբար, Իրանը շարունակում է նավթը մատակարարել Չինաստանին, այսինքն ինչպես դա եղել է միջև այդ, եւ պարզ է, որ Չինաստանը հանդես է գալիս որպես երկիրը, որը առաջերտին եւս շահագրգռված է իրանյան նավթը ստանալու մեջ, եւ վարկածներից մեկը, որը պարբերաբար հիշեցնում են, որ պատերազմը Իրանի դեմ դա եւս մի նախապատերազմն է Չինաստանի դեմ եւ պատերազմելով Իրանի դեմ ըստ էության նվազեցվում է Չինաստանի հնարավորությունները հարաբերականորեն էժան նավթը ստանալու հնարավորությունը։ Այսինքն նավթի գների ճակատագիրը այսօր Չինաստանի ձեռքին է, մեծ հաշվով։ Նավթի գինը դուք հիշում եք պայմանավորված է մի քանի հիմնական գործոններով, առաջինը դա եւ այն թե ինչպես է Իրան պահելու ծոցի երկրներ, վերջի վերջո հիմա նոր դերակատարողը, հին նոր դերակատարողը վերադառնում է երկիր, դա Վենեսուելան է, որը ստանում է հնարավորություն էքսպորտի ենթարկել սեփական պաշարները նավթի եւ վերջի վերջո ամերիկացիները եւս իրենց ռեզերվը ունեն, որը նրանք պատրաստ են գուցե շուկային ներկայացնել, բայց նորությունը, որը գալիս է Միացյալ Նահանգներից, որ
բենզինի գները բարելի դիմաց աճում են, իսկ դիզելի գինը անցել է $5 մի բարելի, բարելի ասի, մի գալոնի դիմացը անցել է $5 գինը, որը պատմության անգամ ընդամենը երկրորդ անգամ է տեղի ունենում, երբ որ մի գալոնի գինը դիզելի անցնում է $5։ Այս իրավիճակը երկար պահպանվել չի կարող։ Հաշվի առնելով ցնցումների հավանականությունը։ Մենք հիշում ենք նախորդ ռազմական գործողությունները, որոնք տևել են 12 օր, եւ դա գուցե եղել է հետախուզական բնույթի գործողությունները միջև այս ռազմական գործողությունների ի հայտ գալը, նու ամերիկացիները եւ իսրայելցիները դնում են ինչ որ մի իմաստով տարբեր նպատակներ, հա, Իսրայելի համար կարևորը տվյալ դեպքում մաքսիմալ վնաս հասնել Իրանին, հետ գցել իրենց միջուկային ծրագիրը, նվազեցնելով միջուկային վտանգը Իսրայելի նկատմամբ, որը Իսրայելը դիտարկում է որպես էկզիստենցիոնալ բնույթի վտանգ, խնդիր մաքսիմումը, որը եղել է Իսրայելում, բնականաբար եւ երևի Միացյալ Նահանգները դրանց մասին եւս խոսում են, երևի եղել է վարչակարգի փոփոխությունը Իրանում, բայց ինչպես հենց առաջի օրերը ցույց տվեցին Իրանում, ամենայն դեպս քաղաքական ղեկավարության ֆիզիկական ոչնչացումից հետո, ռազմական ուժային կառույցների ղեկավարների ֆիզիկական ոչնչացումից հետո Իրանում ի հայտ չի գալիս այն հեղափոխական իրավիճակը, երբ որ մասաները դուրս են գալիս, մեկ կողմից մենք հիշում ենք, որ 1.5 ամիս առաջ բավականին թեժ է եղել Իրանում եւ տարբեր հաշվարկներով տարբեր քանակի զոհերն են եղել, այս դա ապստամբություն չէր, դա ըստեյության մասսայական բողոքի ակցիաներն են եղել իրենց ըստեյության վերջ տալու շրջանակներում, մյուս կողմից կա այլ վարկած, որ ազգային պետական միասնականությունը գուցե որոշ շրջանների համար ավելի կարևոր է, քան թե ռեժիմի դեմ պայքարը, բայց բոլոր դեպքերում առայժմ տպավորությունն այդպիսին էր մեծամասնությամբ, որ ռեժիմը վերահսկում է իրավիճակը, չնայած եւ Բասիջը եւ մնացած ուժային կառույցները էականորեն վազացրել են իրենց պոտենցիալը, բայց բոլոր դեպքերում պարզ է, որ նպատակը որպես մաքսիմում եղել է սա։ Իրանը շարունակում է տարբեր հաշվարկներով ռմբակոծել եւ Իսրայելը եւ Ծոցի երկրներ, օրական տարբեր հաշվետվություններ, տարբեր տվյալների համաձայն 20-ից 20-30 հրթիռ է թողնում, բայց թողնելով 1-2 հրթիռը միաժամանակ, որը հեշտությամբ բռնվում է համապատասխան կառույցների կողմից, հակաօդային կառույցների կողմից։ Բայց բոլոր դեպքերում դա թանկ հաճույք է, պարզ է, որ եթե մենք խոսում ենք ժամկետների մասին, առայժմ որպես տարբերակը խոսում են մինչև ապրիլի կեսերը, սկզբնական շրջանում հայտարարվում էր, որ ռազմական գործողությունները 1 ամսից մի քիչ ավել կարող են տևել, ամեն դեպս մենք ունենք արդեն 17-րդ օրը, երբ որ գործողությունը շարունակվում է եւ տեսականորեն շարունակվելու է, եւ հարցը նաեւ երկրորդն է, որն է պլան B, հա, երկրորդ պլանը այս իրավիճակից դուրս գալու համար դեմքը պահպանելով եւ հնարավորություն ստանալով հայտարարելով, որ մենք հաղթել ենք այս պատերազմի մեջ, հա, այսինքն եթե մենք խոսում ենք դրա մասին, որ Իրանի ռազմաարդյունաբերական համալիրի նկատմամբ հասցված է էական, իսկ դա այդպես է, վնասը արդյոք դա բավարար արդյունքն է հայտարարելու համար, որ առայժմ մենք դադարում ենք Իրանը, ինչպես իրենց պաշտոնյաներն են հայտարարում, առայժմ պատրաստ չի եւ չի պատրաստում նախապատրաստում գնալ բանակցություններին եւ ինչի շուրջ։ Այսինքն կրակելու ռեսուրս ունեն։ Ռեսուրսը պաշտպանվելու գուցե նվազում է եւ դա հասկանալի է, այսինքն հակաօդային հնարավորությունները իրենց մոտ էականորեն նվազել են, մի մասը ոչնչացված է, մի մասը ուղղակի եւ միաժամանակ մերժել Վաշինգտոնին բանակցություն։ Մերժել, որովհետեւ ինչի շուրջ պիտի բանակցեն, հա, այսինքն որոնք են այն դրույթները, որոնք առաջ են քաշում Վաշինգտոնի կողմից, որոնք կարող են քննարկման առարկա դառնալ։ Իրանը դնում է շատ հստակ պայմաններ եւ իրավիճակը հուշում է, որ Վաշինգտոնը կուզենա դադարեցնել։ Առայժմ մենք տեսնում ենք, որ Վաշինգտոնը շարունակում է Իսրայելի հետ միասին ռմբակոծման գործընթացը, մոտ 7000, եթե չեմ սխալվում, հրթիռ է արձակված եղել, մոտ 6500 թիրախն է ռմբակոծվել
Իսրայելի մոտ բակացումները մի քիչ ավելի շատ են եղել, թիրախները էլի կան։ Երկուսն էլ շարունակում են զբաղվել դրանով, ինչով նրանք զբաղվում էին նախորդ պատերազմի ժամանակ Իրանում։